Եղեկը Միսկի խմբի Ռուսաստանը ներկայացնող նախկին համանախագահ Վլադիմիր Կազիմիրովի կարծիքով Արցախը պետք է վերադառնա բանակցային սեղանի մոտ։ Կազիմիրովը կարծում է, որ այժմ ԵԱԿ-ը Միսկի խմբի համանախագահներն են նույնիսկ այդ անհրաժեշտությունը զգում, սակայն ժամկետներ չեն նշում։ Վճռվում է Արցախի ճակատագիրը, հետևաբար հնարավոր չէ քննարկել եւ առավել եւս լուծել հարցը Արցախի բացակայության պայմաններում։ Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների հանդիպում առաջիկա շաբաթվա ընթացքում ծրագրված չէ լրագրողների հետ ճեպազրույցում զորաբնացակայանը չբացառեց նաեւ, որ պատահաբար կարող են հանդիպել Փաշինյանն ու Ալիևը։ Որևէ ծրագրված բան չունենք, որովհետեւ չէ, ծրագրված որևէ բան չունենք։ Պաշտոնական նախկինները։ Գիտեք ինչպես է, որ երբ որ նույն տեղում են իրեր կտեսնեն, բայց որը ծրագրված չի։ Մնացակայանը վստահեցրեց, որ չնայած Փաշինյանը հայտարարում է, որ Արցախի խնդրի լուծում պետք է առաջարկի հասարակությունը, կառավարությունը ունի պատասխանատվություն բանակցելու ու գտնելու խաղ կարգավորման ձևերը։ Կառավարությունը ունի իր պատասխանատվությունը բանակցելու և խնդրելու խաղաղ կարգավորման ձևաչափը, ձևերը, և այդ առումով կառավարությունը ունի իր պատասխանատվությունը։ Պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը կարծում է, որ առաջնագծում վերջին օրերին ադրբեջանական կողմի աշխուժացումը կապված է ինժեներական աշխատանքների վերսկսման հետ։ Ինժեներական աշխատանքները ձմռան փուլից հետո Գարնան փուլը, երբ որ անցնում են Գարնանային փուլի, պետք է որոշ ինժեներական աշխատանքներ, աշխուժանում առաջնագիծը դրա հետ է կապված։ Անդրադառնալով հայկական կողմի եւ Ադրբեջանի ռազմական հավասարակշռությանը, Տոնոյանը հայտարարեց, որ Հայաստանը ձգտում է ոչ թե ռազմական բալանսի, այլ առավելության։ Զորափարյան, ժամ լրատվական։